Եվ 2011 թվականի ամենաօպերատիվ լրագրող մրցանակով Գագիկ Շամշյան։ Նախարար Արմեն Երիցյան։ Հարգելի բարեկամներ, ես ուզում եմ նաև նշել, որ այսօր Գագիկ Շամշյանի ծննդյան օրն է։ Ես ձեզ ճիշտն ասած ոչ թե համարում եմ պետական պաշտոնյան, այլ ժողովրդի մի մասնիկ, որովհետև արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցների կատարած աշխատանքը, չգիտեմ մյուս ԶԼՄ-ների ներկայացուցիչները, քաղաքական գործիչները, կրանտակեր կազմակերպությունները ինչպես կներկայացնեն, ես իմ աչքերով եմ տեսել, թե ինչ տիտանական աշխատանքներ են կատարվում արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցների, փրկարարների, հրշեջների, մյուս ծառայությունների կողմից, և եթե նախկինում մի քանի տարի առաջ արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցները, հրշեջները, կրակները մարում էին կալոշներով, ականջը կանչի Մեհեր Շահգելդյան, ապա հիմա ամենաժամանակակից տեխնիկայով, պարզապես ես խնդրում եմ անվտանգության խորհրդի քարտուղար պարոն Արթուր Բաղդասարյանին, որպեսզի հետամուտ լինեն ձեր աշխատավարձը որոշ չափով բարձրացնել, որովհետև ձեր կատարած աշխատանքի դիմաց ստանում եք չնչին գումարներ։ Շնորհակալություն, այս մրցանակը նաև ձեր մրցանակն է, դա ասում եմ անկեղծ սրտով։